չէ։ Պատրաստ եք։ Այո։ Մի հրեք, մի հրեք, մի հրեք։ Մնաք ինձ պես, հա։ Սրբազան, յա։ Այսօր, սիրելիներ, ոգեկոչում ենք Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցը։ Ոգեկոչում ենք Արցախում մեր ժողովրդի զաւակաց հանդեպ իրագործված ցեղասպանական գործողությունների, արցախյան կորուստների ցավը մեր սրտում։ Ծիծեռնակաբերդի նվիրական այս բարձունքին մեր հոգեւորականաց եւ մեր ազգի զաւակաց հետ միասին աղօթք վերառաքեցինք առ Աստուած, հայցելով, որ Տէրը զօրացնի մեր ժողովրդին, իր հոգու ցաւն ու տրտմութիւնը եւ տառապանքը ուժի վերածելու, հաղթահարելու մեր կյանքում առկայ դժուարութիւնները եւ նորանոր իրագործումներով շենացնելու հայրենական մեր երկիրը եւ կերտելու մեր ժողովրդի պայծառ ու լուսաւոր կյանքը։ Թող Աստուած օգնական ու պահապան լինի ազգիս, հայրենաշինության իր առաքելության նվիրական ճանապարհին։ Տիրոջ սերը եւ ողորմությունը այսօր եւ միշտ թող ուղեկից լինի ազգիս հայոց։ Վեհափառ, այսօր Նիկոլ Փաշինյանը դատապարտել էր Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշների այրումը եւ հետեւողականորեն իր Ցույց չենք տալիս, ասել ենք այլ առիթներով էլ։ Մեր ուղերձը, մեր ուղերձը, Ցեղասպանության մեր Այսօր իշխանությունը ցեղասպանությունը ժխտող հայտարարություններ են հաճախում։ Տարր ընկալումներ կարող են լինել։ Կլսեք ինձ, մեր ուղերձը քիչ հետո ուղղելու ենք մեր ժողովրդին հընթացը Սուրբ Պատարագի Մայր տաճարից։ Ինչու բարձրագույն ղեկավարության հետ այց չի լինում, վեհափառ։ Ինչու երկար տարիներ դուք առանձին եք այցելում բարձրագույն ղեկավար։ Ի՞նչն է խնդիրը, ի՞նչն են այս պահին տարաձայնությունները իշխանության հետ։ Դուք կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը դեռ պետք է հրաժարական, թե՞